Արա, արա միկ, ես այդ ավտոն տվել եմ, որ դու քշես, թե դու գանվես։ Արա ինչ երեք հատ արդեն բանկա, կարմիր գիսկա չմուծած։ Չես կարում սեմեսը անես այդ անդրը, որ վրես դու գանք չկա։ Դե ինչ է դարգրում, արա մի լացի, մի լացի դիրես ակմուծը։ Այսին զզվել երեխան դուս եկավեսի։ Ավելավա մի տարվանը մի անգամից մուծեմ կարմիր գզերը, պրսցնեմ դրանց։ Այսի չորա, լավ չեմ տերում, չորա, աշկերես, ես ինչ առաղ տվեցին ինձ։ Չեվ է, գնացինք դասի։ Ընկեր ՋԱՆոյան։ Ոայ։ Ուա։ Տիկին լալայանը։ Միկին լալայան։ Չեմ ասկարամ, են չեք միկի Մաուսի շոր են հակել։ Այսինքն ենք անեք խմել, որ ձեր աչքին միկի Մաուս է մերևում, հա։ Բարձր։ Տեսակ Սպայդերմենին, միկին լալայան, տեսակ Սպայդերմենին։ Ընկեր ՋԱՆոյան, դուք ենքան եք խմել, որ ձեր աչքին Սպայդերմեն է երևում։ Ձեր դասանի Գևորգն էր։ Հա, եթե դուք ձեզ լավ չեք զգում, կարող եք գնալ տուն և այլևս չվերադառնալ։ Չէ, ամեն ինչ նորմալ է, ես ինձ շատ լավ եմ զգում, ավելի լավ է ես մտնեմ դասարան, միկին լալայան։ Դստեք, դստեք, ուր ես Սպայդերմենը։ Դստեք, տվեցին ինձ են հիմարները։ Հավ, հավ, ինչ է, սկսում ենք դասը, ովա, Աշոտ արի դասը պատմեն։ Հավ, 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 հասկացա, ասմ եմ, դասը պատմի դու հաչում ես։ Ո՞վ է հաչում։ Բայ ինչ ես հաչում, ասում եմ դասդ պատմի, շարունակի։ Ռավ, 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 ծոս սրմիրով է։ Երեխի դուք էլ եք լսում, որ հաչում է։ Բայ չի հաչում, ոգ եմ ճարել եմ։ Միրով է, միրով է, դու ինչ ես մուլտիկի ձերով խոսում։ Գնար ես դիտեղը տղը։ Այս ինչ է կատարվում։ Այ քեզ բան։ Սպասի մի հատ կակաո խմեմ։ Կարող եմ զզվեմ։ Ընկեր ՋԱՆոյան։ Ո՞վ ես։ Ձեր դասարանի ալիքին է։ Գներեք որոշեցա։ Իֆտի մեջ էին մնացել, Ընկեր ՋԱՆոյան։ Այ հորը սարև, ես ինչ է հետս կատարվում, սրանից հետո թե ես խմեմ ամոթլից։ Ապրեք երեխեք ճանապարհ։
Ես վստահ եմ, որ Ընկեր Ջանոյանը փորձություն անցավ ու վստահ եմ, որ այդ խմիչքին մոտ չի